Բարի երեկո, հիմնական թողարկման ուղիղ եթերում լուրերն է, ստուդիոյում աշխատում է Լիլիթ Աղբալյանը, այս թողարկմանը դիտեք։ Ոչ թե ռեյտինգային, այլ համամասնական ընտրակարգ խորհրդարանը արտահերտ նիստում ընդունեց ընտրականորեն զգրքում փոփոխության նախագիծը։ Խաղի կանոն չի փոխվում, ընտրակարգը պարզեցվում է։ Պետությունը կաջակցի այն գործատուներին, որոնք աշխատանք կտան Արցախյան բոլոր պատերազմներին հաշմանդամություն ձեռք բերած քաղաքացիներին։ Մեր ընդունված 3 հարցերը բխում են նոյեմբերի 18-ին իմ հրապարակած ճանապարհային քարտեզում նշված գործողություններից։ Սոցփաթեթի նոր հնարավորություններն ու բարձրաստիճան պաշտոնյաների ներգրավման կեղծ լուրերը պարզաբանում նախարարությունից։ Անհիմն լուրեր նաև կարմիր շուկան հանձնելու վերաբերյալ Արցախի նախագահն արձագանքել է։ Ուր էին այդ կարմիր շուկան, որ ավելի քան 15 օր վտանգված է։ Այս շաբաթ լրացուցիչ 300 մահ ճակալ է հատկացվել բարակվածներին սպասարկելու համար, պատվաստում ստանալ թե ոչ, ինչ են մտածում քաղաքացիները։ Առաջումս չէ։ Ոչ, միանշանակ։ Պատվաստանյութն աշխարում չի հասցնում կյանքեր փրկել, եղանակի փոփոխությանը զուգահեռ Եվրոպան դարձյալ փակում է դռները, կորոնավիրուսի համաշխարային պատկերը։ Խորհրդարանն այսօր 82 կողմ ձայնով երկրորդ ընթերցման ընդունել է ընտրականորեն զգրքում փոփոխությունների նախագիծը, այն նախատեսում է արտահերտ ընտրությունից առաջ հանել ռեյտինգային ցուցակները եւ ընտրության գնալ փակ համամասնական ընտրակարգով։ Լուսավոր Հայաստանը դեմ է, եթե խաղի կանոնները փոխվում են, խորհրդարանական ընտրությունների լեգիտիմությունը կասկածի տակ է դրվում, կրկնել է Լուսավոր Հայաստանի ղեկավար։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունն առհասարակ չի մասնակցել այսօրվա քննարկմանը։ Հունիսյան արտահերթին ընդառաջ խորհրդարանն այսօր ընդունեց ընտրականորեն զգրքի փոփոխության նախագիծը։ Ըստ այդ ազգային ժողովի առաջիկա ընտրությանն այլևս չեն լինելու ռեյտինգային ցուցակները, գործելու է փակ համամասնական ընտրակարգ։ Իմ քայլից Վահագն Հովակիմյանի խոսքով գաղափարին կողմնակից են քաղաքական բոլոր ուժերը։ Կա հստակ հանրային պահանջ եւ լայն համախոհություն, ոնց հենց այս փուլում մենք պետք է այս փոփոխությունը ընդունենք եւ հրաժարվենք ռեյտինգային ցուցակներից։ Հարցն արտահերթով են վերել, քանի որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը սկսում է ընտրական հանձնաժողովների անդամների դասընթացներն ու լիցենզավորումը։ Հրատապությունն այսպես բացատրեց նախագծի համահեղինակը։ Իսկ ինչ է տալու սա հանրությանը, իշխանական падգամավորին Սոֆիա Հովսեփյանը հարցրեց։ Հովակիմյանը բացատրեց. քաղաքացին տեղամաս գնալով ընտրելու է ոչ թե անձերի, այլ կուսակցության կամ դաշինքի։ Վերցնելու է 10-15 քվեաթերթիկ, ընտրելու է 1 քվեաթերթիկ, առանց որևէ նշում կատարելու, առանց գրիչի հարվածի դնելու է ծրարի մեջ եւ տանելու է քվեատուփը։ Արտահերթ նիստին ԲՀԿ-ն ամբողջ կազմով ներկաչեր։ Լուսավորը եկել էր, բայց քվեարկությանը չմասնակցեց։ Քննարկման ժամանակ Մարուկյանը հայտարարեց. արտահերթի ժամկետի հարցում եղել է կոնսենսուս։ Հիմա խաղի ընթացքում խաղի կանոններ փոխելը ժողովրդավար է արդյոք։ Ձերուզած օրը ընտրություն անենք, ձերուզած օրենս գրքով, էլ ինչ եք ուզում անենք։ Էլ ինչ անենք, որ լավ լինի ձեր համար։ Խաղի կանոն չի փոխվում, այլ ընդհանմենը ընտրակարգը պարզեցվում է։ Անկախ падգամավորներից Թագուի Թովմասյանն էլ հետաքրքրվեց, ինչու իշխանությունը չի սպասում Վենետիկի հանձնաժողովի նաև ԵԱԿ-ի ժողովրդավարության եւ մարդու իրավունքների գրասենյակի մասնագիտական կարծիքներին։ Ասած, տեղեկություն ունի, որ 30-ից ավելի առարկություն էլ ԿՀ նախագահն է ներկայացրել։ Հովակիմյանն արձագանքեց, ԿՀ նախագահի առարկությունները վերաբերում են ընտրական օրենսգրքի փոփոխության մեծ փաթեթին, որն այսօր չի քննարկվում, ու մինչև բուն փաթեթը խորհրդարան կմտնի, իսկ այդ գաղափարից իշխանությունը չի հրաժարվել, լայն քննարկումների արդյունքում որոշվում է առայժմ միայն մի կետ ռեյտինգայինը հանել։ Որպեսզի որևէ կերպ ընտրական օրենսգիրքը չբարթացնի առաջկա ընտրությունները եւ ավելի պարզեցնենք ընտրությունների ընթացքը, որոշում կայացվեց այս փոքր փաթեթով միայն փոփոխություն կատարել համամասնական ընտրակարգի վերաբերյալ եւ անցում կատարել ամբողջապես պարզ համամասնական ընտրակարգի։ Քաղաքացուն զրկել падգամավոր ընտրելուց նշանակում է խորհրդարանում ունենալ կոճակ սեղմողներ։ Լուսավոր Հայաստանի քարտուղարն այսպես արձագանք է սպասվող փոփոխությանը։ Գևոր Գորգիսյանի խոսքով իրենք փակի փոխարեն առաջարկել էին բաց համամասնական ընտրակարգ։ Իշխանությունը խոստացել էր քննարկել, բայց պարզվեց ընդամենը փափուկ բարձ է դրվել գլխի տակ։ Խմբակցության ղեկավարն էլ հայտարարեց, ոչ թե ընտրակարգն է չարիք, այլ եղած բարքերը։ Դիմեց իմ քայլին, եթե իշխանություն եք, փող բաժանելը կանխեք։ Մարուկյանը նորից հիշեցրեց իշխող մեծամասնության ընդրություն այսօր ընտրակարգ է փոխում առանց ընդդիմադիր թևի համաձայնության։ Ընտրությունների լեգիտիմությունը կասկածի տակ է, սակայն դուք ձեր ընդունած ընտրական օրենսգրքով փորելու եք ձեր քաղաքական գերեզմանը։ Զա լինելու է ձեր ավարտը, որովհետև
որ ուժը, որ իր համար սահմանադրությունը ընդունել, կամ ընտրական օրենսգիրք, ինքն իր գլուխը կտրելա։ Այնպես որ ի գործ ընդունեք այս օրենսգիրքը և գնացեք այն ճանապարով, որով գնում եք։ Մենք ժողովրդին վերադարձնելու ենք և նախագահ ընտրելու իրավունքը, և պատգամավոր ընտրելու իրավունքը, և քաղաքապետ ընտրելու իրավունքը։ Իմ քայլի անունից ամբիոնին մոտեցած Ռուբինյանը Մարուկյանին պատասխանեց, հերթով ընթերցեց լուսավորի ղեկավարի դեռ 2018-ի հոկտեմբերի 22-ի ասացները, երբ ազգային ժողովում քննարկվում էր ընտրական օրենսգրքի փոփոխությունը։ Ռեյտինգային մասը ասում էր. Փոփոխությանը ենթարկվում ընտրական օրենսգիրքը, այն օրենսգիրքը, որը թիրախավորվել է իմ կողմից կոնկրետ, մեր կուսակցության կողմից, դեռևս տարիներ առաջ և հենց ռեյտինգային համակարգը։ Երբ մարդիկ ցուցակների հրապարակում, չգիտեմ ինչ, այսպիսի հարցեր էին բարձրացնում, ես ասում էի, պրոբլեմը տարածքային ռեյտինգային համակարգն է։ Բան չունեմ ավելացնել, Էդմոն 2018 թվականի Էդմոն Մարուկյանի պատասխանը շատ ամփոփ և սպառիչ է 21 թվականի Էդմոն Մարուկյանի ասացներին։ Արտահերտ ընտրության գնում ենք անպատրաստ ու ոտքի վրա, սա էլ Արման Բաբաջանյանի գնահատականն է։ Անկախ պատգամավորն իշխող ուժին քննադատեց ոչ միայն երկու տարում ընտրական բարեփոխումներն ամբողջությամբ կյանքի չկոչելու, այլև չբարեփոխված դատական համակարգով ընտրության գնալու համար, հիշեցրեց համանդրական դատարանի Ռոբերտ Քոչարյանի գործով վերջին որոշումը հայտարարեց. «Դա արկածախնդրություն է»։ Ձեր ընտրած դատավորների շնորհիվ, հարգելի իշխանություն, մենք ունեցանք սահմանադրական դատարան, որը պաշտպանեց ոչ թե սահմանադրական կարգը, այլ սահմանադրական կարգը տապալողին, և ինքը այդ որոշմամբ ըստ էության տապալեց սահմանադրական կարգը։ Եվ այս սահմանադրական դատարանով մենք գնում ենք ընտրությունների։ Օրենքի 4 համահեղինակից մեկն էլ Սերգեյ Բագրատյանն է։ Դեռ հանրապետականի իշխանության տարիներից ռեյտինգայինի դեմ պայքարող պատգամավորն ասում է, այս փոփոխությամբ մի քայլ առաջ են կանելու՝ տանիքը նորոգելու, ասֆալտ փռելու, մանկապարտեզ կառուցելու, անհատների խոստումներին փոխարինելու է կուսակցության քաղաքական ծրագիրը, նկատում է Բագրատյանը։ Որպես լավ տղա ոչ են ընտրելու քեզ։ Քեզ ընտրել են որպես այդ կուսակցության անդամ, այդ գաղափարախոսություն կրողի։ Հետևաբար իմաց չունի առանձին յուրաքանչյուրը գնա այդ գաղափարախոսությունը տարածելու։ Վարկանիշային ցուցակներից հրաժարվելը հանգեցնելու է մարզային ներկայացվածության նվազելուն, պնդեցին պատերազմից հետո իշխող խմբակցությունը լքած պատգամավորները։ Հիմա իմ մտավախությունն այն է, որ մենք կտրվելու ենք մարզերից, և լինելու է սա միայն մայրաքաղաքային Երևանյան խորհրդարան, որտեղ մեծապես լինելու են ներկայացված այն մարդիկ, ովքեր որ քաղաքականապես ավելի ընկալելի, հասանելի, հաճելի են քաղաքական թիմին, և մարզային ներկայացվածությունը խիստ վտանգվելու է։ Մարզային քվոտա գոյություն չունի։ Ինչպես պետք է մենք ակնկալենք, որ պետք է այդ ցուցակում հայտնված պատգամավորները այնքան պարկեշտություն ունենան, որ մարզերի տեղը հիշեն և գնան։ Մարզերի խնդիրները բարձրաձայն են։ Ռեյտինգայինը մարզային ներկայացվածություն չէ, անկախ պատգամավորների ու նաև ընդդիմադիրների մտահոգությանն արձագանքեց ազգային ժողովի փոխնախագահը։ Ժամանակի ընթացքում ստեղծված բդեշքները մարզային, որոնց մոտ աշխատում են տարբեր այդ մարզում բնակվող մարդիկ, իրանք չեն կարող լինել մարզերի ներկայացուցիչներ։ Նրանք ստեղծված են եղել, որպիսի ապահովեն, ունեցել են արտոնություններ, որպիսի ապահովեն այդ մարզից գալիք ձայների քանակը։ Առաջինից երկրորդ ընթերցում ռեյտինգային համակարգը հանելու վերաբերյալ նախագծում փոփոխություն չարվեց, օրենքն ընդունվեց միայն իմ քայլի 82 կողմ ձայնով։ Անուշ Մուրադյան, լուրեր։ Ինչ տրամադրություններ են քաղաքական դաշտում, արտահերթից առաջ որ ուժերն են սկսել նախընտրական շտաբների ձևավորման աշխատանքը և հայտնի արդյոք, թե ինչպես են կազմելու ընտրական ցուցակները։ Լուսավոր Հայաստանը նախընտրական շտաբ դեռ չի ձևավորել, թե վարտահերթի անցկացման մասին քննարկումներին իրենց ուժը մասնակցել է, Սրբուհի Գրիգորյանը կարծում է, շտաբի մասին կարող են խոսել վարչապետի հրաժարականից հետո։ Հենց որ կլինի հրաժարականը, արդեն կմտածենք շտաբեր ձևավորելու մասին և ցուցակի մասին, դեռևս ցուցակներ չենք կազմել։ Քարոզարշավի ռազմավարությունը մշակել են կլինեն մարզերում։ Խմբակցության ներսում արդեն գիտեն, ովքեր են ցուցակի առաջատար երյակում։ Այս փուլում անուններ չեն հրապարակի։ Հաջորդ համարների հարցում դեռ քննարկումներ են ընթանում։ Էդմոն Մարուկյանն այս փուլում անլուրջ է համարում ցուցակ կազմելը, թե ով կղեկավարի նախընտրական շտաբը Մարուկյանը մոտավորապես գիտի։ Ենթադրում եմ, որ Դավիթ Խաժակյանը կղեկավարի շտաբը, և այն համակարգը, որ գործել է նախորդ երկու ընտրությունների ժամանակ, նույն ձևով այդ համակարգը վերագործարկվելու է։ Բարգավաճ Հայաստանը ևս դեռ վաղաժամ է համարում նախընտրական շտաբ ձևավորելու հարցը։ Արման Աբովյանը ասաց, ոչ շտաբի, ոչ էլ ցուցակների հարցում ոչինչ հստակ չէ։ Բոլոր տեղեկությունները
հաշվում եմ ստացեք պաշտոնական լրահոսից, խոսքը գնում եմ մեր պաշտոնական հայտարությունների մասին։ Այս պահին ես ներս կմնամ որևէ մեկնաբանություն։ Իմ քայլի նախընտրական շտաբը ղեկավարելու է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը։ Լիլիթ Մակունցը տեղեկացրեց, Սուրեն Պապիկյանի հետ շտաբը համակարգելու են Արսեն Թորոսյանը, Ռոմանոս Պետրոսյանը, Արայիկ Հարությունյանը։ Վարչապետը հրաժարական կտա ապրիլի 20-ից հետո։ Այդ պահից Նիկոլ Փաշինյանը լինելու է վարչապետի պաշտոնակատար։ Գործող կառավարությունը կշարունակի աշխատանքը միջև նոր կառավարության ձևավորում։ Նախընտրական ցուցակի մասին խոսելը դեռ վաղ է։ Նախընտրական ցուցակի հետ կապված առաջիկա լուրը կարող է լինել ոչ շուտ, քան մայիս ամսին։ Այս ընթացքում վարչապետի մարզային այցերը քարոզարշավի հետ որևէ կապ չունեն, վստահեցրեց Լիլիթ Մակունցը հիշեցնելով. 2018-ից ի վեր Նիկոլ Փաշինյանը մարզային այցեր պարբերաբար է կատարում։ Ընտրական մրցապայքարը դեռ չի սկսել, և այդ հարցերը ըստ իմ քայլի ղեկավարի նման կոնտեքստում դիտարկելը տեղին չէ։ Վահեդ Ավթյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։ Նախագահ Արմեն Սարգսյանի ենթադրյալ երկխաղաղակացությունը թաքցնելու փաստի մասին ներկայացված հաղորդումը գլխավոր դատախազությունը ուղարկել է հատուկ քնչական ծառայություն։ Այդ մասին մեկ լուրերը ԵՄ-ի հարցմանի պատասխան հայտնել է գլխավոր դատախազի խորհրդական Գոռ Աբրահամյանը։ Հաղորդումը ներկայացրել էին Փաստաբանների պալատի 53 փաստաբան, կասկած հայտնելով, որ Սարգսյանը 2003-ից 12 թվականներին Միացյալ Թագավորության առնվազն 10 տարվա քաղաքացիություն է ունեցել և Հայաստանի նախագահ է ընտրվել 2018 թվականին մարտին, այն դեպքում, երբ չի բավարարել վերջին 6 տարում միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի լինելու պահանջը։ Մոսկվայում ԱՊՀ երկրների արտգործնախարարների խորհրդի նիստի շրջանակում հանդիպել են Ռուսաստանի և Հայաստանի արտգործնախարարները։ Արա Այվազյանը և Սերգեյ Լավրովը քննարկել են Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների 2020 թվականի նոյեմբերի 9-ի և 2021 թվականի հունվարի 11-ի հայտարարությունների իրականացման ընթացքը։ Հատուկ ուշադրություն է դարձվել Արցախում մարդասիրական խնդիրների լուծման, տարածաշրջանում տնտեսական կապերի ապաշրջափակման և տրանսպորտային հաղորդակցության հետ կապված հրատապարծերին։ Նախարարները կարծիքներ են փոխանակել ռուս-հայկական գործակցության արդիական հարցերի վերաբերյալ, ներառյալ բարձրագույն և բարձր մակարդակների շփումները, դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակի նախապատրաստական աշխատանքը։ Քննարկվել են միջազգային օրակարգի փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող առանձին թեմաներ։ Սերգեյ Լավրովը հանդիպել է նաև Ադրբեջանի արտգործնախարարի հետ։ Կառավարության որոշմամբ Հայկ Չոբանյանը ազատվել է Տավուշի մարզպետի պաշտոնից, նա կղեկավարի բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը։ Նիկոլ Փաշինյանը շնորհակալություն է հայտնել նախկին նախարար Հակոբ Արշակյանին գրեթե զրոյից ստեղծված գերատեսչությունում աշխատանքի համար։ Կառավարության նիստում այսօր նաև արձանագրվել է, որ բյուջեի եկամուտները առաջին երամսյակի տվյալով գերակատարվել են, աճել է առևտրաշրջանառությունը։ Օրակարգի հարցերից մեկով որոշվել է արցախյան պատերազմի ընթացքում վիրավորված կամ հաշմանդամություն ձեռք բերած անձանց աշխատանքի տեղավորելու դեպքում գործատուին տրամադրել ֆինանսական աջակցություն։ Գործադիրը նիստը սկսեց տնտեսական լուրերով։ Վարչապետ Փաշինյանը հայտարարեց, բյուջեի եկամուտներն առաջին երամսյակում գերակատարվել են ավելի քան 20 միլիարդ դրամով։ Պետական եկամուտների կոմիտեի նախագահ Էդվարդ Հովանիսյանը մանրամասնի թվերը խնդրեմ բանովանից։ ՀԴՄ կտրոնով հաշվարկային փաստաթղթերով գործարքների քանակն ավելի է 8.647.000-ով, 122 միլիարդ դրամ գումարային տարբերությամբ։ Իրացման շրջանառության տարբերությունը 116.8 միլիարդ դրամ է, գործարքների քանակով 6.200.000։ ՊԵԿ ղեկավարը նշեց, առաջին երամսյակի համար սահմանված էր 305 միլիարդ դրամ, փաստացի հավաքագրված հարկային եկամուտը 332.9 միլիարդ դրամ է, դրական տարբերությունը 27.9 միլիարդ դրամ։ Հաշվի առնելով, որ 332.9 միլիարդ դրամի մեջ ներառված են նաև դրոշմանիշային վիճառների գծով մուտքերը, որոնք կազմել են 5.6 միլիարդ դրամ, և նախատեսելով հետագայում առաջին երամսյակի պլանի ճշտման հավանական հնարավոր չափը, որը կկազմի 310.6 միլիարդ դրամ, ապա հարկային եկամուտների գերակատարման փաստացի արդյունքը կազմելու է 22.3 միլիարդ դրամ։ Առևտրաշրջանառության ծավալը առաջին երամսյակում նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ աճել է ավելի քան 8%-ով։ Մարտին 2020-ի մարտի համեմատ իրացման շրջանառությունն աճել է 26.1%-ով, իսկ գործարքների քանակը 23.8%-ով։ Բյուջեի հարկային եկամուտները պլանավորվածից գերակատարվել են 22.3 միլիարդ դրամով, և առաջին երամսյակի արդյունքներով ֆինանսների նախարարությունը առաջարկում է, որ մենք պետական բյուջեի եկամուտների կանխատեսումը ավելացնենք 40 միլիարդ դրամով։ Սա, կարծում եմ, բավականին
լավ ցուցանիշներ են ճգնաժամային եւ պատերազմական տարվա համար։ Կառավարությունը 590 միլիոն դրամ կհատկացնի պատերազմի մասնակից եւս 2840 ուսանողի վարձի համար։ Պետությունն արդեն վճարել է 1373 ուսանողի 205 միլիոն դրամի ուսման վարձը։ Ֆինանսավորումը ավելացնում ենք ծրագիրը շարունակելու համար եւ այնքան ինչքան կպահանջվի, որպեսզի բոլոր 7000 շահառուներին 1 կիսամյակի ուսման վարձը ամբողջությամբ փոխհատուցենք։ Մշակում ենք, որ հաջորդ նիստին ներկայացնենք եւս 1905 շահառու, որոնց գումարը կկազմի 408 միլիոն դրամ։ Ֆինանսական աջակցությամբ պետությունը կխրախուսի նաև Արցախյան բոլոր պատերազմների զինհաշմանդամներին աշխատանքի ընդունած գործատուներին։ Յուրաքանչյուր անձի համար գործատուին կտրամադրվի անձի աշխատավարձի եկամտահարկի չափով աջակցություն, առավելագույնը 100,000 դրամ։ Առաջարկում է նաև միանվագ փոխհատուցում տրամադրել միջև 500,000 դրամի չափով աշխատատեղի հարմարեցման անհրաժեշտության դեպքում կատարված ծախսերի մասով։ Այսօր կառավարությունում մեր ընդունված 3 հարցերը, հարցահամար 28-ը, հարցահամար 38-ը եւ հարցահամար 41-ը ստեյության բխում են նոյեմբերի 18-ին իմ հրապարակած ճանապարհային քարտեզում նշված գործողություններից։ Քննաշրջանին ընդառաջ փոխվում է բուհերի այս տարվա ընդունելության կարգը։ Առաջին փուլում դիմորդները կընտրեն բուհն ու մասնագիտությունը։ Մրցույթի առաջին փուլից հետո կհայտարարվի թափուր տեղերի թիվը։ Այս տարի կանցկացվի 2-ից ոչ ավելի քննություն։ Դիմումները կընդունվեն էլեկտրոնային եղանակով։ Առաջին փուլով չընդունվելու դեպքում դիմորդը հետո կարող է 6 տեղի համար հայտ ներկայացնել։ Իր ունեցած միավորներով և համապատասխանությամբ այն քննությունների, որ նա արդեն հանձնել է, նա այդ նույն միավորներով, եթե 2 տվյալ դեպքում առարկայից հավաքել է անցողի գբալ այն ֆակուլտետում, որտեղ այդ նույն քննություններն են համարվում ընդունելության քննություններ, և եթե այդ բալը անցողիկ է, նա կարող է դիմել և ընդունվել նաև այդ ֆակուլտետ։ Այս տարի 2918 անվճարտեղ և կհայտարարվի և 22,300 վճարողի։ Սահմանվեց պետգնումների ընթացակարգերում հակաճգնաժամային միջանկյալ մեխանիզմի կիրառման պայմանները։ Նախատեսվում է գործարկել միջանկյալ մեխանիզմ ժամանակավոր սուբսիդավորման միջոցով խթանելու տեղական արտադրությունը։ Մայա Խաչատրյան, լուրեր։ Սոցպաթեթի համար տրամադրվող գումարի չափը չի փոխվել, շահառուների ցանկում բարձրաստիճան պաշտոնյաներ չեն ներառվել։ Մինչև կառավարության նիստում սպասվող փոփոխություններն էին քննարկում, համացանցում մեկ այլ քննարկում էր ծավալվել, թե ովքեր են օգտվելու լողավազան կամ մարզասրահ այցելելու հնարավորություններից։ Տարածվող լուրերը հեռու են իրականությունից, պարզաբանում է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը։ 147,500 քաղաքացի, գերադարանի, թանգարանի աշխատակիցներ, ուսուցիչներ և պետական կառավարման համակարգի միջին օղակի աշխատողներ կօգտվեն սոցպաթեթի նոր հնարավորություններից։ Կառավարությունն այսօր հաստատեց օրենքի նախագիծը, համացանցում աղմուկ բարձրացավ։ Մի խումբ օգտատերեր գրում էին, թե բարձրաստիճան պաշտոնյաներն ու նրանց ընտանիքի անդամները պետբյուջեի հաշվին լողալ ու մարզվել են ուզում։ Նախարարները, փոխնախարարները, կառավարության ենթակայության գործող տեսչական մարմինների ղեկավար, տեղակալներ, գլխավոր դատախազ, տեղակալներ, սահմանադրական դատարանի նախագահ, մարդու իրավունքների պաշտպան և կարելի ասել այս համատեքստում բոլոր բարձրաստիճան պաշտոնատար անձինք սոցպաթեթից չեն օգտվել և այժմ էլ այս նախագծով որևիցե այս մասով փոփոխություն չկա և կրկին չշարունակելու են չօգտվել։ Բարձրաստիճան պաշտոնյաները չեն ներառվել, փոխարենը որոշ կրթական հաստատությունների աշխատակիցներ, որոնք նախկինում դուրս էին մնացել սոցպաթեթի ցանկից, կօգտվեն հնարավորությունից պետբյուջեից, ինչպես նախկինում, այնպես էլ հիմա շարունակելու են տարեկան հատկացնել նույն գումարը՝ յուրաքանչյուրի համար 72,000 դրամ։ Ընդհանրապես առաջարկվում է եւս 2 նոր ուղղություն։ Իրենք կարող են նույնիսկ չօգտվեն այդ նոր առաջարկներից, որտեվ անհրաժեշտությունը չունենան կամ ցանկությունը չունենան։ Հիպոտեկային վարկ մարելուց, ուսման վարձ վճարելուց, հանգստի ու լրացուցիչ առողջապահական ծախսերից բացի շահառուները սոցպաթեթի միջոցներով կարող են մարզասրահ և լողավազան այցելել, պետական սուբսիդավորմամբ ուսանողական վարկ մարել։ Ինչ վերաբերում է ընտանիքի անդամների հարցին, որը ևս համացանցում լայնորեն քննարկվում է, Ժորա Սարգսյանն ասում է, նրանք ինչպես 8 տարի օգտվել են գործող 4 հնարավորություններից, այնպես էլ շարունակելու են օգտվել ավելաց նախագծով առաջարկում ենք, որ կարողանան մարել ոչ միայն իրենց ընտանիքի և իրենց
Усман Варце, аль навете Усман Варген Верце, это Варце, вечарелю хамар. Айсинкан, иншпес, имая нахат, если ворсос, патети шахарунере, карован инес гуманере, цаксел, ев инес хамар, ев инес танки антамнери хамар, айнпесер, ете ухуцунере авелана, ете ухуцунере, карован, нюнкерп, октагорзел. Աշխատանքի եւ զբաղվածության ոլորտի պատասխանատուն հավաստիացնում է փոփոխությունը միտված է առողջ ապրելակերպի խթանմանը եւ միջին օղակի աշխատակիցների սոցիալական խնդիրների լուծմանը։ Իդեպ նախագիծը լայնորեն քննարկել են շահառուների հետ եւ ըստ այդմ նախաձեռնել բարեփոխումները։ Վահե Կոստանդյան, լուրեր։ Երևանում կայացել է Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի եւ Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկի հանդիպումը։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Արցախի բնակիչներին վերաբերող հումանիտար աջակցության հարցեր, նաեւ երկու երկրների միջև տնտեսության, էներգետիկայի, տրանսպորտի, գյուղատնտեսության ենթակառուցվածքների եւ առողջապահության ոլորտներում գործակցության խորացման հեռանկարները։ Անդրադարձ է կատարվել նաեւ փոխվարչապետների համանախագահությամբ գործող Եռակողմ աշխատանքային խմբի եւ փորձագիտական խմբերի աշխատանքներին առնչվող հարցերին։ Արցախի իշխանության օրակարգում քաղաքական ճանապարհով տարածքային ամբողջականության վերականգնումն է հայտարարել է Արցախի նախագահը Մարտունի կատարած աշխատանքային այցի ընթացքում։ Հարությունյանը կտրուկ հերքել է Թաքուն պայմանավորվածությունների մասին լուրերը եւ իր բնորոշմամբ կեղծ հայրենասերներին հարցուղել։ Ինչ անենք, բարձրաձայնելու ենք նախորոք, համաձայնեցնելու ենք ձեզ հետ։ Մարտունիում կայացած հանդիպանն Արցախի նախագահը հերքել է ստվերային պայմանավորվածության մասին լուրերը։ Կարմիր շուկան եղել եւ կմնա Արցախի վերահսկողության տակ, հայտարարել է Արցախի ղեկավարը։ Արայիկ Հարությունյանի գնահատմամբ ապատեղեկատվությունը տարածում են ինքնահաստատման խնդիր ունեցող հայաստանյան քաղաքական գործիչները։ Կեղծ հայրենասիրական օրակարգով փորձում է մեղադրել մեզ իբր մենք պատրաստում ենք ինչ որ գործարքներ իրականացնել ինչ որ նպատակներով։ Նախ ուզում եմ նշել այդ կեղծ հայրենասերներին, հարցնել ուր էին այդ կարմիր շուկան, որ ավելի քան 15 օր վտանգված էր եւ ամեն մի վարկյան հակառակորդը փորձում էր այո զավթել, խլել մեզնից կարմիր շուկան։ Սահմանամերձ գյուղում մեկնարկում է ավելի քան 150 բնակարանի շինարարություն, որից հետո այստեղ կհաստատվեն տեղանված ընտանիքներ։ Մենք սկսել ենք կարմիր շուկայում 150 տուն են կառուցում, եւ այդ մարդիկ մեզ մեղադրում են, որ կարմիր շուկան պատրաստում ենք հազնել ժողովուրդ։ Եվ այդքան տգետ պետք է լինել, որ ոնց ենք մենք կառուցում եւ ոնց ենք մենք հազնում։ 150 չի, շատ ավելի բնակարաններ են կառուցելու։ Արայիկ Հարությունյանը հայտարարել է օրակարգում Արցախի անկախության միջազգային ճանաչումն է եւ այս փուլում քաղաքական ճանապարհով պայքարը նախկին ինքնավար մարզի տարածքի համար։ Նարեկ Սահակյան, Հովիկ Արաքելյան, Տիգրան Պետրոսյան, լուրեր, Արցախ։ Վարչապետը Արցախի հերոս Հայաստանի զինված ուժերի գեներալ-մայոր Արկադի Դերթադևոսյանի մահվան կապակցությամբ հանձնաժողով ստեղծելու եւ անհատական կազմը հաստատելու մասին որոշում է ստորագրել հանձնաժողովի նախագահն է պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանը։ Լեգենդար զորահրամանատարի հոգեհանգստի արարողությունը տեղի կունենա վաղը ապրիլի 2-ին ժամը 18-ին Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում, ապրիլի 3-ին ժամը 11-ին Կոնդի Սուրբ Հովանես եկեղեցում տեղի կունենա հոգևոր արարողակարգ։ Արկադի Դերթադևոսյանը դեռևս կենթանու Ցանորոք հայտնած ցանկության համաձայն կհուղարկավորվի Դավթաշենի ընտանեկան գերեզմանացում ապրիլի 3-ին ժամը 13-ին։ Որոնողական աշխատանքների արդյունքում այսօր Արցախի փրկարարները Ադրբեջանի վերահսկողության տակ անցած Ասկերանի վերին ենթաշրջանի Ավետարանոց համայնքի տարածքից հայտնաբերել են Եվս մեկ նախնական տվյալով քաղաքացիական անձի աճյուն, ինքնությունը պարզելու համար կնշանակվի դատաբժշկական փորձաքննություն։ Զինադադարից հետո հայտնաբերված կամ հայկական կողմին փոխանցված աճյունների ընդհանուր թիվը 1527 է, որից 27-ը ենթադրաբար քաղաքացիական անձ։ Սլովակիայի խորհրդարան այսօր միաձայն ընդունել է Արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Մարիան Քերիի ներկայացրած Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ բանաձև։ Այն խստորեն դատապարտում է խաղաղ բնակիչների սպանությունները, քաղաքացիական ենթակառուցվածքների մշակութային և կրոնական ժառանգության ոչնչացումը։ Անդրադարձ կա Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների ազատ արձակման անհրաժեշտությանը։ Բանաձևը դատապարտում է երրորդ ուժերի ներգրավվածությունը պատերազմում և Եվրոպային կոչի անում քայլեր ձեռնարկել։ Փաստաթուղթը հիշեցնում է, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը պետք է լուծվի ՀՀ Մինսկի խմբի համանախագահների հովանու ներքո։
Աստրազենեկան դեռ Հայաստան չհասած իրարամերժ քննարկումները սկսվել են պատվաստանյութի և կողմնակի ազդեցությունների միջև կլինիկական փորձարկումների արդյունքում, որևէ կապ չեն գտել ոչ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, ոչ Եվրամիությունը ու այլ կառույցներ, այսօր հայտարարել է առողջապահության նախարարը։ Սա սակայն դեռ վստահություն չի ներշնչում մեր համակաղակացիներն ինքը չերն են, որ պատրաստ են պատվաստվել։ Հիվանդությունների կանխարգելման և վերահսկման ազգային կենտրոնի պատրաստուկների բաժնում ամեն պահ սպասում են, որ արդեն Հայաստան հասած AstraZeneca պատվաստանյութը մաքսազերծման գործընթացն անցնի, այստեղ տեղափոխվի։ Երկու մեքենաներից մեկը պատվաստանյութը մարզային պոլիկլինիկաներ կհասցնի, մյուսը Երևանի։ Բաշխման գործընթացը նախատեսվում է իրականացնել եկող շաբաթ։ Ինչքան է ջերմաստիճանը արդեն։ Այսինքն հիմա նոր մեքենան միացվեց, ինքը այս պահի դրությամբ 12 աստիճան է, մեքենան աշխատում է, իջնում է 4-5 աստիճան պլյուս, որը նորմալ պայմաններ է պատվաստանյութը տեղափոխելու համար։ Մինչ մասնագետները պատվաստանյութի սառցե շղթայի պլանավորմամբ ու ապահովմամբ են զբաղված, բնակչության մի մասը շարունակում է դժգոհել փաստից, որ հենց AstraZeneca-ն է բերվել Հայաստան, ոմանք էլ մտածում են առհասարակ պատվաստվել, թե ոչ։ Տեղյակ եք, որ կորոնավիրուսի պատվաստանյութը արդեն Հայաստանում է։ Այո։ Եվ ինչ եք մտածում, դուք կպատվաստվեք։ Առաջինս չէ էլ։ Ինչու՞։ Չեմ ուզում։ Եվ կհրաժարվեք, եթե ձեզ առաջարկեն։ Նույնիսկ ընտանիքիս անդամներին էլ դեմ կլինեմ, որ պատվաստվեն։ Հլա չեմ մտածել այդ մասին, հիվանդացել եմ, բայց դեռ չեմ մտածել այդ մասին։ Իսկ եթե վաղ զանգեն առաջարկեն։ Դրա համար բավականի մտածել է պետք։ Թե ձեզ զանգեն առաջարկեն, կպատվաստվեք։ Ես ոչ, միանշանակ։ Ինչու՞։ Չեմ վստահում։ Նայած ինչ պրեպարատ է։ AstraZeneca պատվաստանյութի 24,000 դեղաչափն արդեն Հայաստանում է, այն անվճար կառաջարկվի ռիսկի 4 խմբերի։ Ինչ երաշխիքներ կան, որ տարբեր երկրներում աղմուկ բարձրացրած, ընդամենը օրեր առաջ Գերմանիայում 30 մարդու մոտ ուղեղի թրոմբ առաջացրած AstraZeneca-ն Հայաստանի բնակչության համար անվտանգ է։ Մուրհակ օրը նորից կլինի ժողով, որտեղ կքննարկվի նաև Գերմանիայում իրականացված փոփոխությունը ցուցումների մեջ AstraZeneca-ի եւ բոլոր այն պատվաստանյութերը, որոնք ունեն միջազգային կառույցների մասնագիտական կառույցների կողմից տրված եզրակացություն, որ ունեն արդյունավետություն, անվտանգություն, բավարար են, ուրեմն բավարարում են բոլոր սահմանված չափանիշների, մենք դրանք իրարել ենք։ Ազգային ժողովի առողջապահության և սոցիալական հարցերի հանձնաժողովի նախագահը լրագրողների հետ զրույցում պարզաբանել է, որ որևէ պատվաստանյութ կողմնակի ազդեցությունների ձեռց լինել չի կարող։ Այստեղ դեռ պետք է ապացուցվի այդ կապը մահերի կոնկրետ պատվաստանյութի ներարկման հետ։ Այս պահին որևէ ապացույց չկա։ Առողջապահության նախարարն էլ հիշեցնում է պատվաստանյութի կլինիկական փորձարկումների երրորդ փուլի մասին, եզրակացություններ են արել առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, Եվրամիությունը ու այլ կառույցներ, որոնք չեն գտել կապը պատվաստանյութի և կողմնակի ազդեցությունների միջև։ Ռուզաննա Վարդերեսյան, Վահե Դավթյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։ Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսի 1097 նոր դեպք, կատարվել է 6217 թեստ, ընդհանուր առմամբ հաստատվել է 193736 դեպք, տեստավորվել է 860046 մարդ, վերջին մեկ օրում մահացել է 18 մարդ, մինչև օրս վիրուսից մահացել է 3533 քաղաքացի։ Նախորդ օրը գրանցվել է վարակվածների այլ հիվանդությունից մահվան 8 դեպք, այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 900 է։ Կորոնավիրուսից միայն 3 առողջացել է 617 մարդ, ապակինվածների ընդհանուր թիվը 173681 է, այս պահին բուժվում է 15622 քաղաքացի։ 130 միլիոն վարակակիր ամբողջ աշխարհում Եվրոպան կրկին սահմանափակումների է անցնում, իսկ պատվաստանյութի կիրառումը դանդաղ ընթացքի մեջ է։ Ինչ է հիմա հուշում առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, գիտի Սոնա Աղբալյանը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը անհանգստացած է։ COVID-19-ի պատվաստանյութի կիրառումն աշխարհում շատ դանդաղ է ընթանում։ Արդեն 6 շաբաթ նոր տեսակի կորոնավիրուսից մահերի թիվը չի նվազում։ Այս ընթացքում աշխարհում վարակվել է մոտ 130 միլիոն մարդ։ Միաժամանակ կառույցը շարունակում է փորձել պարզել, թե որտեղից ծագեց վարակը։ Հստակ արդյունքներ դեռ չկան, բայց փորձագետները ահազանգում են։ Ուսումնասիրության ընթացքում իրենց վրա քաղաքական ճնշում են գործադրել բոլոր կողմերից։
Մեզ չեն ստիպել, որ զեկույցից հեռացնենք քննադատական տարերը։ Մենք բավականին շատ տվյալներ ստանալու հնարավորություն ենք ունեցել, բայց իհարկե կային տարածքներ, որտեղ դժվարություններ ունեցանք։ Չինաստանում կան տվյալների պաշտպանության խիստ օրենքներ, բայց դեռ կասկածներ ունենք, որ չղջիկներն էին վարակի տարածողը, որովհետև այդ տարածքներում չղջիկների կոնկրետ տեսակներ կան։ Շարունակում ենք աշխատել իրական հետքը գտնելու համար։ Մինչև զեկույցը կամբողջանա, Մակեդոնիան լուծումը գտել է զանգվածային պատվաստումներում։ Ընդ որում, այնտեղ պատվաստում են AstraZeneca պատվաստանյութով, որից եվրոպական շատ երկրներ հրաժարվեցին, նախքան ԱՀԿ-ն կասեր, որ այն արդյունավետ է։ After reviewing the evidence, we have a vaccine. Մեր խումբը գոհ է պատվաստանյութի օգտագործմամբ, քանի որ շատ երկրներ, որտեղ այն օգտագործում են, խնդիրների մասին չեն հայտնել։ Մենք ունենք բոլոր տվյալները, որ AstraZeneca-ն մարդկանց չի վնասի։ Եվրոպան նորից անցնում է խիստ սահմանափակումների։ Ֆրանսիայում կարանտինը կգործի երկրի ամբողջ տարածքում։ Սահմանափակումները ուժի մեջ կմտնեն ապրիլի 3-ից 4 շաբաթ։ Շվեդիայում կորոնավիրուսի դեմ սահմանափակումների թույլատրումը հետաձգվելու է առնվազն մինչև մայիս 3-ը, սակայն ավելի խիստ միջոցների ձեռնարկման անհրաժեշտություն դեռ չկա։ Սոնա Աղբալյան, լուրեր։ Լուրերն ուղիղ եթերում է, հաջորդիվ ներկայացվելիք թեմաների մասին հակիրճ։ Օր առաջ պետք է այս ճգնաժամը հաղթահարվի։ 3 տարի ռեկտոր չունեցող Մայրբուհի հոգաբարձուների խորհրդի նիստը այսօր էլ չի կայացել։ Ժամանակավոր պաշտոնակատարը այդպես էլ չի կարողանում տարեկան հաշվետվություն ներկայացնել։ Գյուղատնտեսություն առանց հողի Հովտաշենում փորձարկել են էկոհավելումներով բույսեր աճեցնելու նոր տարբերակ։ Վարունգի տարբերությունը զգացեք։ Շուկայում 50 դրամանոց ձու է հայտնվել, փոքրեն, բայց հասանելի, ովքեր են հաջողակ սպառողները։ Մենք սպասում ենք 110-ով դառնանք, երևի 120-ով։ Եվ ֆուտբոլի ազգային հավաքականի պատմական հաջողությունը Մունդիալի ընտրական փուլում 3-րդ անընդ մեջ հաղթանակը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ է հղել Հայաստանի ասորական համայնքի ներկայացուցիչներին ասորական նոր տարվա հաբնիսանի առիթով։ Ուղերձում վարչապետը խոսել է հայ եւ ասորի ժողովուրդների բազմադարյա բարեկամության մասին, նշելով, որ պատմության ընթացքում ստիպված ենք եղել միասին դիմակայել բազմաթիվ փորձություններ, եւ այսօր եւս ըստ վարչապետի երկու ժողովուրդները միասնաբար անցնում են մարտահրավերների ժամանակաշրջան, պայքարելով հանուն մեր ընդհանուր հայրենիքի լուսավոր ապագայի։ Երևանի պետական համալսարանի հոգաբարձուների խորհրդի նիստը այսօր էլ չի կայացել, ցանուցումը ստացած խորհրդի անդամները ներկա լինելու համաձայնություն տվել, բայց չեն եկել։ Ներկաներից շատերը իրավիճակը սաբոտաժ են որակել։ 3 տարի է Մայրբուհը ռեկտոր չունի, իսկ ժամանակավոր պաշտոնակատարն ասում է, որ ռեկտորը պետք է լինի նշանակովի, ինչպես որ եղել է 70-90 տարի շարունակ։ Հոգաբարձուների խորհրդի նիստը այսօր տեղի չի ունենալու։ Երևանի պետական համալսարանում իրավիճակը շարունակում է լարված մնալ։ Մայրբուհը, որ շուրջ 3 տարի է ռեկտոր չունի, հոգաբարձուների խորհրդի հերթական նիստն է գումարել։ Օրակարգում նաև ռեկտորի ընտրության հարցներ։ Խորհրդի 32 անդամներից ներկային 14-ը, քվորում չեղավ, նիստն էլ չկայացավ։ Երբ որ ցանուցումը ուղարկվել էր խորհրդի անդամներին, մեծ մասը արձագանքել էր, որ ներկա լինելու նիստին։ Առավոտյան խորհրդի անդամների մի մասը ես քիչ առաջ նայում եմ, իրար հետևից եկող նամակները գրում են, որ ինչ-ինչ պատճառներով չեն կարող գալ։ Իսկ նիստին ներկա չէին կառավարության ներկայացուցիչներն ու երկու դասախոս, նրանցից միայն մեկն էր սահմանված ժամկետում խորհրդի քարտուղարին տեղեկացրել, ինչու չի կարող գալ։ Ներկաներից շատերն իրավիճակը սաբոտաժ որակեցին ու առաջարկեցին ևս մեկ նիստ հրավիրել։ Իսկ մենք այսօր ինչ պատկեր ենք տեսնում։ Բացարձակ անտարբերություն կառավարության ու լիազոր մարմնի ներկայացուցիչների կողմից։ Նախարար Վահրամ Դումանյանը չորեքշաբթի հայտարարել էր, որ բարձագույն կրթության մասին փոխված օրենքով նոր կանոններով նոր ռեկտոր են ընտրելու։ Վստահեցրել, այդ օրը հեռու չէ։ Մինչդեռ ռեկտորի աթոռի համար պայքարող Վահե Հովանիսյանը չի կիսում նախարարի լավատեսությունը։ Ասում եմ, օրենքը գործողության մեջ մտնելու շուրջ հիմնավոր կասկածներ ունի։ Իմ կարծիքով օր առաջ պետք է այս ճգնաժամը հաղթահարվի, եւ առնվազն կառավարման մարմինների ձևավորումը պետք չէ պայմանավորել որևէ օրենքի գործողության հետ։ Շատ տարօրինակ է, որ այսպես ասած չակերտավոր սաբոտաժը պետության կողմից է, սովորաբար լինում է հակառակը։ Ցանցաժողովի
Կրթական գերատեսչության ներկայացուցիչ Գոհար Մամիկոնյանը, որ ընդամենը 2 ամիս է հոգաբարձուների խորհրդի կազմում, պնդում է, որևէ մեկի հետ այսօրվա նիստին գնալ չգնալու հարցով քննարկում չի ունեցել, չի ներկայացել, որովհետև նպատակը հարմար չի համարել։ Նախարարի հրամանով նա ազատվել է խորհրդականի պաշտոնից, ինքն էլ որոշել է, որ իր ներկայությունն այդ նիստին ավելորդ է։ Եթե ես ինչ-որ խախտում եմ արել, սխալ եմ արել, գուցե այդ առումով քննարկում լինի, բայց իմ իրավասության շրջանակներում տեղեկացրել եմ, որ չեմ մասնակցում կամ չեմ գնում նիստին, որը նախապես ես հայտնել էի մասնակցությունը, որովհետև ես այլևս այդ պաշտոնում աշխատող անձ չեմ։ Ով ներկա էր, 1 ժամ սպասեց, ոչ միայն ռեկտորի ընտրության հարցը արկախ մնաց, այլ ռեկտորի պաշտոնակատարը տարեկան հաշվետվությունը չներկայացրեց։ Գեղամ Գևորքյանը հույս ունի, որ գոնե հաջորդ նիստին քվորում կլինի ու խորհուրդը կառուցողական քննարկման կնստի, թե ինչու Մայրբուհը մինչև հիմա ռեկտոր չունի, Գևորքյանը դժվարանում է պատասխանել։ Նախ ռեկտոր կարելի էր ընտրել մի տարի առաջ, 1, կարելի էր ընտրել 2 տարի առաջ, կարելի էր ընտրել հիմա։ Իմ կարծիքով ռեկտորը պետք է լինի նշանակովի։ Ուն կողմից։ Հազար մարմնի, ինչպես որ եղել է 70 տարի, 90 տարի։ Գեղամ Գևորքյանը ևս մեկ անգամ վերահաստատեց, ԵՊՀ ռեկտորի պաշտոնի համար չի պայքարել ու չի պայքարելու։ Հովհանես Վարդանյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։ Մինչև Զատիկ ձվի հարցը կկարգավորվի, թե ոչ, դժվար է ասել քայլեր, սակայն ձեռնարկվում են որոշ շրջնաբուծարաններ, այսօր օրինակ նոր խմբականակ են շուկա մտցրել, անհամեմատ էժան 50 դրամով, բայց փոքր չափի։ Վստահեցնում են, որ մատակարարումը կշարունակեն նաև առաջիկա օրերին, որպեսզի թույլ չտան գնորդը մնա վերավաճառողների թանկացրած ձվի հույսին, թեպետ ըստ որոշ հարցումների մարդկանց մոտ 60% արդեն գնել է հարության տոնի ձուն։ Հավերն ինչ է, կեսարյանով են զուացում, որ այդ գինն է։ Չգիտեմ ձվաձեղ ուտել, թե գնալ ծաղկաձոր հանգստանալու։ Ձվի կտրուկ թանկացման մասին հումորները խանութում հավքիթից շատ են։ Այս պահին 870 դրամանոցն է։ Իսկ ամենաթանկը ինչքան է հիմա ձեր դարակների վրա։ 1100 եւ 2200։ Տվյալ սուպերմարկետը օրվա հաջողակներից էր, քանի որ թռչնաբուծարաններից մեկը պլանային առաքմանը զուգահեռ հենց այստեղ էր որոշել բերել, նոր ձուածել սկսած իր վառեկների, այսպես ասած, առաջին արտադրանքը։ Համեմատաբար փոքր 0 համարի ձու հատը 50 դրամով։ Սովորական տուփերով վերել ենք մոտավորապես 15 արկղ, որը իրենից ներկայացնում է 5400 հատիկ ձու, եւ վերել ենք նաեւ ձվաբնիկով 10 արկղ, որը իրենից ներկայացնում է 3600 հատ։ 9000 հատ հավքիթը Երևանի ծայրամասային այս խանութը սովորաբար մեկ շաբաթում է սպառում։ Հիմա վերջին օրերի գնաճային խուճապը հաշվի առնելով մարդիկ անմիջապես հերթ գոյացրին։ Առևտրային կետի նույնիսկ տնորեններ ստիպված արագ դատարկող ցուցափեղկին ապրանք հասցնել։ Էժան ձու գտնելը դարձավ շնորհավորանքի առիթ։ Մենք սպասում ենք 110-ով դառնանք, երևի 120-ով։ Էժան ձուն թռչնաբույծների ակցիան է, նախկինում ասում են Զատիկին 0 համար չէին առաջարկի, բայց որպեսի վերավաճառողները չկարողանան պահեստավորած ապրանքը թանկ ծախել ու ֆերմաների հաշվին հարստանալ, մենամարտ էին ուզում թող ստանան։ Այսօրվանից սկսած նաև նորածանների փոքր հավքիթներն են վաճարքի հանելու, հայտարում է թռչնաբույծների միության նախագահը։ Ձգտում ենք, որ արտադրողից մինչև սպառման ցանց միշտ չառաջանա, դրան ավելացված արդեն մեծ խանութներին ցանցերին մենք կարողանում ենք երկրորդ խմբականակել օրվա մեջ ապահովել։ Ըստ Ստեփանյանի, այս առավոտ թռչնաբուծարաններից վաճարքի դուրս բերված ձվի քանակը երեկվա համեմատ ավելի է եղել։ Փորձում են ապրանք տանել ծայրամասային խանութներ, որոնք դեֆիցիտի այս փուլում մատակարարումներից դուրս են մնացել։ Հաջողակ սուպերմարկետին մոտիկ, նաև հեռու մթերայիններում կեսօրի մեր նկարահանման պահին ձու առհասարակ չկար։ Ձու բացարձակ չունեք։ Ոչ։ Ոչ մի գին։ Ոչ մի գին։ Այս պահին ոչ, վերջացավ, քիչ առաջ։ Առավոտյան ստացել էի։ Այո։ Ծառայեցամ, բայց մենք այս պահին չունենք։ Ունենանք մի ժամից։ Եթե գներն ապետ կարող ենք ասենք 80-85 դրամ։ Երեք վաճարքում եղել է նաև 75 դրամանոց ձու, կառավարությունում լրագրողների խոստացակային պեսանել հավքիթ նեժանանա, բայց գինը չի իջնում հանդիմանության, նարձագանքել է հակամոնոպոլ մարմնի ղեկավարը։ Ես չեմ կարող զանգել ձու արտադրողին, ասեմ գինը իջեցրեք կամ գինը բարձացրեք, մի վայրկյան հարցին պատասխանեմ։ Մեր գործառույթ օրենքով սահմանված հետևյալն է, երբ որ կա չարաշահում, վարույթ հարուցել, սկսել ենք վարույթ հակամրցակցային համաձայնության կամ գերիշխող դիրքի չարաշահման հիմքով։ Գևորքյանը պարզաբանում է, էկո կամ ֆերմային ձուն խանութներում մինչև այս իրարանցումն էլ է եղել 200 դրամի սահմաններում։ Խնդիրը հատով, արկղով սպառվող հավքիթի գինն է, որ Զատկին ընդառաջ խառնեց բոլորի բոլոր հաշվարկները։ Գնել ենք,
90 դրամով ու մեր բակի խանութից։ Ես չեմ գնել, բայց ուզում եմ մտնեմ գնեմ, չգիտեմ կա թե չկա։ Հերմինե Բաղդասարյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։ Հողի փոխարեն օրգանական խառնուրդ բույսն ավելի արագ է աճում ու ավելի պաշտպանված է։ Նորամուծության հասանելի է բոլոր գյուղատնտեսներին, մասնագետները վստահեցնում են այս տարբերակով աճած բերքի նաև համն է ավելի լավը տեսելու, համոզվել է Վահե Կոստանդյանը։ Գյուղատնտեսություն առանց հողի, սա ապրիլ Մեկյան կատակ չէ, տարբերակը փորձարկել է Հովտաշենցի ջերմոցատերը։ Վարունգի տարբերությունը զգացեք, սա մեր ստացած վարունգներն է, իսկ սա սովորական մեր հողի մեջ դրած վարունգներն է։ Եվ հողում, եւ նոր միջավայրում երկու ծածիլներն էլ միաժամանակ նույն նորն են տնկել, սակայն բերքը ստացել են տարբեր ժամկետում։ Ջերմոցատերը վստահեցնում են նոր օրգանական խառնուրդում բերքը 15 օր ավելի շուտ է աճել, քան սովորական հողինը։ Բացի այդ, բույսն ավելի դիմացկուն է հիվանդությունների նկատմամբ։ Կարելի է հող չօգտագործել, դաժե չբերի հողերի վրա, ստեղ ունենալ ջերմոց։ Ակնհայտ է նաև լոլիկի աճի տարբերությունը։ Օրգանական պարարտանյութերի նոր խառնուրդ ստեղծելու առաջարկն արտադրող ընկերությունը ստացել է այն հողատերերից, որոնք տարբեր մշակաբույսեր են աճեցրել, սակայն արդյունք չեն ստացել։ Այս միջավայրը միանգամայն տարբերվում է նաև հիդրոպոնիկ տարբերակից։ Հողի փոխարեն արտադրողին առաջարկվում է բույսն աճեցնել օրգանական պարարտանյութերի խառնուրդի փոքրիկ պարկերում։ Այս պահի դրությամբ փորձերն իրականացրել ենք յուրաքանչյուր բույսի համար 1 պարկ 20 լիտր ծավալով պարկ, բայց պարկը կարող է լինել ավելի փոքրացավալ։ Փոքրիկ պարկն ամբողջությամբ բավարար է բույսի աճեցման 1 սեզոնի համար, օգտագործումից հետո այն կարելի է կիրառել այգու պարարտացման նպատակով։ Բաղադրությունը իրենից ներկայացնում է մեր կողմից այս 10 տարիների ընթացքում արտադրված տարբեր տեսակի օրգանական պարարտանյութերի խառնուրդը, դրան ավելացվել է նաև ագրոպերլիտ, պեմզա, մերկենսահումուսը, օրգանոմիքսը, մեր սուպերկոմպոստը, եւ բացի դրանից ունենք էֆեկտիվ միկրոօրգանիզմների գեղեցիկ փունջ։ Արտադրողը վստահեցնում է օրգանական պարարտանյութերի խառնուրդի 1 պարկի արժեքն այնքան կլինի, որ ֆերմերները դժգոհ չմնան։ Վահե Կոստանդյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։ Հաճախորդի գործը հեշտացնելուն ուղված Արցին բանկի քաղաքականությունը անփոփոխ է, այն պետք է հասանելի լինի հերու ու մոտ բոլոր մարզերում։ Բանկի հերթական վերազինված մասնաճյուղը բացվել է Հրազդանում։ Տարեսկզբից Արջին բանկը վերսկսել է մասնաճյուղերի վերազինման խոշոր գործընթաց։ Հրազդանցիներին հայտնի Սպանդարյան 5 կոտորակ 1 հասցեում բանկը դռները բացել է նորովի։ Այստեղ եւս մեծ ու հարմարավետ սրահներում հասանելի են բոլոր ծառայությունները, տեղադրվել են հերթերի կառավարման սարքեր, հասանելի է ինքնասպասարկման 24/7 հատվածը։ Մասնաճյուղային ցանցի արդիականացման շրջանակներում արդեն իսկ 62 մասնաճյուղից այսօր վերաբացում ենք 54-55-րդ մասնաճյուղերը։ Մասնաճյուղերի նորոգման աշխատանքներին չխանգարեց անգամ COVID-ը։ Բանկում վստահ են, բարձրորակ սպասարկումն աշխատակիցների համար հաճելի միջավայրը առաջնահերթություն է։ Բանկը նույն տեղում է, նույն գույներով, նաև Դիլիջանում։ Արջին բանկի հավատարիմ հաճախորդները հենց առաջին օրը շտապում են գործարք կատարելու։ Միշտ մնում եմ իմ սկզբունքներին հավատարիմ եւ այս բանկին հավատարիմ հաճախորդ եմ։ 2003 թվականից միշտ ֆինանսական գործառույթ եմ ունեցել այս բանկում եւ միշտ գոհ եմ եղել բանկի աշխատողների ուրախալի վերաբերմունքից, ամեն ինչից։ Դիլիջանը Հայաստանում հավակում է դառնալ ֆինանսական կենտրոն։ Արջին բանկը կարող է նոր ֆինանսական հարթակ ու մշակույթ ձևավորել, վստահ է Տավուշի արդեն նախկին մարզպետ Հայկ Չոբանյանը։ Սա դիտարկում ենք ոչ միայն որպես մատուցող ծառայությունների որակի բարձրացում, այլ ենթադրում ենք նաև նոր ովանդակության ներմուծում, հատկապես բիզնեսին ուղված, որտեղ այդպեսին է Արջին բանկի դիրքավորումը հանրապետությունում։ Արջին բանկի մոտեցումը նույնն է՝ բոլոր ծառայությունները հասանելի դարձնել անգամ ամենահեռավոր մարզերում։ Մուշեղի Սախանյան, Վահե Դավթյան, Գայանե Թամամյան, Լուրեր։ Լույս է տեսել Երվանդ Քոչար մենագրություն, այն ներկայացնում է մեծ արվեստագետի կյանքի ամբողջ վավերագրությունը։ Մենագրության հեղինակը Ստեփան Թոփչյանն է, որը նորովի է բացահայտում Քոչարին եւ հետազոտման ահռելի նյութ է տալիս մասնագետներին։ Գրականագետ արվեստաբան Ստեփան Թոփչյանի մահից 2 ամիս անց զանգակ հրատարակչությունը լույս է ընծայել հայտնի մտավորականի վերջին Երվանդ Քոչար մենագրությունը, որում համակողմանիորեն ունորովի գնահատվել է մայստրո Քոչարի ամբողջ առանգությունը։ Մեզ համար անչափ ուրախալի է, որ հայտնվեց այս հրաշալի գիրքը, որն առանձնանում է արվեստաբանական յուրահատուկ մոտեցումներով, հանգամանալի ծվելուցություններով, որոնք շատ հարիր են Քոչարի փիլիսոփայությանն ու գեղագիտական սկզբունքներին։
Գրքի գաղափարը ծնվել է 3 տարի առաջ Թոփչանի Թանգարան հերթական այցի ընթացքում։ Թոփչանների եւ Քոչարի մտերմությունը տարիների պատմություն ունի։ Նրանք հարևաններ էին ու վաղեմի բարեկամներ։ Մայստրոն անգամ նկարել է փոքրիկ Ստեփանին։ 1945 թվականին Քոչարը մոմաներկերով պատկերել էր մի գանգրահեր փոքրիկ տղայի, ով ճակատագրով պիտի այնպես ստացվեր, որ մոտ 80 տարի անց պիտի գրեր իրեն պատկերողի ստեղծագործության մասին։ Քոչարի արվեստը հետազոտման մի ահռելի նյութ է, որն առ այսօր շատ չբացահայտված շերտեր ունի, և նոր մենագրությունն իր խորքային գնահատմամբ արևմտաեվրոպական մշակույթի հետարնչությունների, փիլիսոփայական, արվեստաբանական և գեղագիտական վերլուծություններով լրացնում է այդ բացը։ Գրքի խմբագիրն առանձնացնում է Վարդան Մամիկոնյանի արձանի վերարժևորումը։ 1975 թվականին այդ արձանը տեղադրվեց, դժգոհության որոշակի ալիք բարձրացավ, շատերը սպասում էին, որ սա լինելու է Սասունցի Դավթի նման առասպելական մի կերպար, և երբ դա տեղի չունեցավ, հիասթափվեցին ու թերագնահատեցին արձանը, և ցավոք այդ վերաբերմունքը մասամբ շարունակվում է նաև այսօր։ Թոփչանը հիմնավորում է Արցանի Քոչարյան գլուխգործոց համարվելու փաստը և անգամ առաջարկում փոխել պատվանդանը։ Գրքում փաստերով ցույց է տրված, որ այդ պատվանդանը հակասում է մայեստրո Քոչարի մտահղացմանը։ Ըստ այդ մտահղացման, արձանը ոչ թե պետք է սավառներ օդում, այլ վերևից իջներ ներքև, և պատվանդանն էլ պետք է ավելի ցածր լիներ։ Այդ դեպքում նաև լավ կերևար զորավարի ազդեցիկ դեմքը և տպավորությունը առհասարակ բոլորովին ուրիշ կլիներ։ Ցավոք, Ստեփան Թոփչյանն անավարտ թողեց 2 աշխատություն՝ Ուիլյամ Հոգարթի գեղեցկության վերլուծություն տրակտատի ուսումնասիրությունն ու Լեսինգի Լաոկոոնի թարգմանություն ծանոթագրությունը, որոնք ավարտին կհասցնի և կհրատարակի որդին Արամ Թոփչյանը։ Նունի Ալեքսանյան, Էդգար Դավթյան, Տուրեր։ Անկախության առահետում տևական դադարից հետո այսօր կրկին կյանքը խորհրդանշող կենաց ծառն է տնկվել։ Բուսաբանական այգու համայի հատվածները պետք է կենդանություն առնեն, այս նպատակն են դրել հիմնադիրները։ Սա անկախության առահետի սկիզբն է։ Բուսաբանական այգու գողթրիկ այս հատվածի անկախության արահետի հիմնադիրները երգիծաբաններն են, մեկից մեկ նախաձեռնող խումբը։ Անցած տարի սեպտեմբերի 21-ին 30 ծառ էին տնկել, ցուցանակ փակցրել։ Սեպտեմբերի 21-ին այսպես սիրուն տեղադրվեց ալյումինե ամբրակով, բայց հետո ալյումինը ինչ-որ մեկին պետք եկավ, վերցեցին տարան, և մենք դրանից հետո փորձ կատարեցինք բնական ճանապարհը պահպանենք։ Հաջորդ ծառատունքն արդեն սեպտեմբերի 26-ին էր, կաղնին տնկել են Կոմիտաս վարթապետի 151 ամյակի կապակցությամբ։ Հետպատերազմական շրջանում երկար դադարից հետո այսօրվա կենաց ծառի տնկումը կյանքի շարունակականության ու ապրիլ 1-յան խորհուրդն ունի։ Բայց միջև ծառատունքը նախ պետք է արարողակարգը պահպանել ու գործին հումորով մոտենալ։ Ուրիշտեղ դիմակ են տալիս, ստեղ բախիլ են տալիս, այս արդյունքը ժամանակները փոխվել են, ծառատունքը ստերիլ գործ է։ Խորհրդանշական ծառը բոլորով են տնկում, մեկ բահ հողել իրենց ընկերոջ, պատերազմում հերոսացած մնջախաղաց դերասան Հովանես Հաջինյանի անունից։ Վստահ են, իրենց նախաձեռնությունը վարակիչ կդառնա, ամեն մեկն իր ծառով ամայի տարածքներին կենդանություն կտա։ Բուսաբանական այգու այս հատվածում ոռոգման խողովակներ չկան, հույս ունեն սրտացավ մարդիկ խնդրին լուծում կտան։ Յուրաքանչյուր մարդ իր ծառով կարող է գալ և իր ծառը ունենալ, բայց ցանկալի է նաև մտածել ծառի մասին։ Նու առայժմ, եթե համակարգված ջրամատակարարում խնդիրը դրված չի, առայժմ ինքը մտածի, միջև իհարկե դա լուծի, բայց կարող է գալիս է մի մարդ, որը կարգավորում է ջրամատակարարում, ասենք խնդիրը։ Քանի կան ծառատունք կարևորով հող մարդիկ, քանի կան ծիծաղն ու առողջ բանականությունը կարևորող մարդիկ, ուրեմն դա շարունակականության երաշխիքն է։ Խորհրդանշական այլ օրերի այստեղ կրկին ծառեր կտնկեն բուսաբանականի այս հատվածին նոր հմայք տալով, բայց միջև այդ մեկ լուսանկար ապրիլ 1-յան ծառատունկից։ Քրիստինե Ոսկանյան, Վաչագան Պետրոսյան, Լուրեր։ Լուրերին առաջին ալիքի եթերում կհաջորդի Պետրոս Ղազարյանի հարցազրույցը Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի անդամներ Արտակ Գրիգորյանի և Հակոբ Հակոբյանի հետ։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, իսկ լուրերը շարունակվում է մարզական նորություններով և եղանակի տեսությամբ։